սկզբից ունեցել ենք երկու սենյակ, կառուցել է պապիկս 1971 թվին։ Ես թիկունքի սենյակներ նա եղել, ես դռները փոխան եղել է լուսամուտ, հետո ես որ բանակից եկել եմ, որոշեցի, որ պետք է ավելացնեմ, որովհետև ընտանիքը պետք է մեծանա։ Ավելի քան 50 տարի առաջ մեկնարկած ու պապից թոր հասած տան շինարարությունը վերջապես ավարտված է։ Այս հարցում Մաթևոսյաններին աջակցել են VIVAM տեսն ու Fuller տնաշինական կենտրոնը։ Մաթևոսյանների առաջնեկի ծնունդից հետո թեև փորձել էին փոխել հայրական տան անհրապույր վիճակը, բայց նրանց հաջողվել էր շինարարությունը հասցնել կիսակառույց վիճակի։ Հարմարավետ կյանքի փոխարեն զավակների ապագան առաջնահերթություն դարձրած ծնողները ստիպված են եղել տարիներ շարունակ հարմարվել ղաց պայմաններին ֆինանսական ներդրումներն ուղղելով որդու բարձրագույն կրթության ապահովմանը։ Տարիներ շարունակ մենք միշտ փորձել ենք հասարակության մեջ տարածել այն գաղափարը, որ պետք է լինել միշտ հոգատար, չլինել անտարբեր եւ թեթեվով չանցնել ինչ որ մի հարցի կողքից, եւ ինչքան ուշադրություն դալ եւ ինչքան մարդկանց կողքը կանգնել եւ ինչքան ձերք մեկնել գոգնի ինչ որ մի ծրագիր կամ իրավիճակ բարելավել։ Եվ ինչ խոսք, այս վերջին երկու տարիների, մի քանի տարիների ընթացքում մարդահրավերները շատ էին, դժվարությունները շատ էին, եւ մարդկանց կողքը ֆիզիկապես այսպես լինելը մի քիչ դժվարացել է, բայց այնուամենայնիվ դա մեզ հետ չի կանգնեցրեց եւ մենք անդրդելի օրեն գնացինք մեր շարունակեցինք գնալ մեր նպատակների հետևներից։ Եվ ինչ խոսք, ես շատ ուրախ եմ, որ ձեզ տեսնում եմ այսպես նորտան պայմաններում։ Ես ուղղակի ուզում եմ խնդրեմ ձեզ անցյալը մոռանաք, թող անցյալի հուշերը մնան անցյալում։ Մաթևոսյանների ընտանիքը բնակարանաշինության ծրագրի 2021 թվականի շահառուներից մեկն է։ Ավելի քան տասնամյա գործունեության ընթացքում այս կազմակերպությունները միայն Արագածոտնի մարզում բնակարանաշինության ծրագրով աջակցել են 69 ընտանիքի։ 50 տարի անց Թորը, որ պապի անվանակիրն էր, որոշեց տունը վերակառուցել եւ բավարարել իր ընտանիքին անհրաժեշտ պայմանները, եւ դա ստացվեց ու շատ հաջող ստացվեց։ Եվ ամեն մի ծրագիր, որ կարողանում է այսպես հաջողությամբ ավարտվել, դա մեր հաջողությունն է նաև։ Եվ ընտանիքները, ես համոզված եմ, ծրագրից հետո կարողանում են վերակտնել իրենց եւ իրենց կենսակերպը արմատական փոփոխության ենթարկել։ VIVAM տեսն ու Fuller տնաշինական կենտրոնը միայն անցյալ տարի լուծել են 87 ընտանիքի խնդիր։ Ալնա Սիմոնյան, Երկիրն Այսօր։